ինչես հավատունքո հաջողությանը, անիմաստ է պայքարը սկսելը։ Այլ բան այդ պայքարը ինչքան կտևի եւ ինչ ճանապարհ կանցնի։ Բնականաբար նաեւ պայքարի ընթացքում հնարավոր է լինեն սխալներ կամ անհաջողություններ։ Դու դրանց նաեւ նաեւ սովորում ես, որովհետեւ մենք ոչ մեկը չենք ծնվել այս պայքարի համար հենց եւ կամ ինչ որ բուրդ չենք ավարտել, որ անգիր իմանա, թե ինչպես պատրաստվել, ոչ էլ մեզ վրա արտաքին ուժեր են աշխատել, ինչպես շատերի կամ այս իշխանության, թե վարժեցրել են, թե ինչպես հասնել հաջողության։ Բայց մեր մղումը գալիս է ընդամենը մեր սիրուց, մեր հայրենիքի նկատմամբ, մեր զավակների նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ։ Մենք չենք կարող տանը հանգիստ նստել Facebook-ում մենակ նայել, թե ինչ է կատարվում, կամ գալ մեկ օրով կանգնել այստեղ միայն մեր զայրութարտ այդ են գնալ տուն։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե մեր առջև ինչ ուժեր են կանգնած և ինչ կան դժվար է լինելու այս ուժերից ազատվելը։ Այսօր ամբողջ աշխարհն է չարի ձեռքին գերի և ամբողջ մարդկությունն է չարի ձեռքին գերի և մենք շատ լավ հասկանում ենք, որ են հեքիաթների նման, որտեղ հրեշի դեմ է պայքարելու ժողովուրդը, մենք հրեշի, բազմագլուխ հրեշի դեմ ենք պայքարում, բայց մենք չենք տալու անդադ մեր զավակներին, որ կուլտա այդ հրեշը։ Մենք ի վերջո մի օր այնքան ենք պայքարելու, որ հզորանանք, ի վերջո ճշմարտությունը իր հայտ է գալու, ժողովուրդը տեսնելու է ով է կեղծ, ով է ում մարդը, ով է իրականում իր համար պայքարում և հավատը վերականգնելու է։ Իրենք ամեն ինչ անում են, որ այդ ժողովրդի հավատը սպանեն։ Եթե մենք պահատվենք մեր անհաջողություններից, այդ հավատը չի ծնվել։ Տիկին Տոնոյանը, երբ բազմահազարանոց հանրահավաք էր տեղի ունենում ազգային ժողովի դարպասների մոտ, պատգամավորների ձայնը, այսպես ասած, չէր լսվում կամ լսում էր լայվերի միջոցով, սակայն հաջորդ օրն իսկ բազմաթիվ պատգամավորներ սկսեցին հոխորտալ, այդ թվում նաև ձեր հասցեին խոսքեր հնչեցին, ինչպես կարձագանքեք սրանց։ Գիտեք, շատ հեշտ է թաքնվել ազգային ժողովի պատերի հետևում, այդ կամ ոստիկանական պատնեշների հետևում և հոխորտալ։ Ես արդեն երրորդ օրն է ասում եմ, հարգելի պատգամավորներ, մենք ամեն օր ազգային ժողովի առջև ենք, դուրս եկեք կամ դուք մեզ հետ դեմ առ դեմ խոսեք, այդ խոսքերն ասեք։ Լավ, ձեր մեջ մի տղամարդ չկա, որ դուրս գա իմ դեմ կանգնի, ասի Կարին Տոնոյան, դու ես ժողովրդին խանգարում, միավորվել, զայրույթը պարպել կամ չգիտեմ ինչ անել։ Իրենց ամբիոններից հոխորտում են, թփրտում են և ոչ ոք չի գալի ժողովրդին, դուրս եկեք ինձ հետ մի խոսեք, ձեր ժողովրդին ասեք ինչ է կատարվում։ Դուք արդեն քանի տարի է մեզ խաբում եք, ստում եք, մեր երկիրը հանձնում եք, մեր զավակներին սպանում եք, ժողովրդին անընդհատ պահում եք վախի, անհավատության, իրար նկատմամբ ատելության մթնոլորտում։ Բայց եթե այդքան կամք ունեք, ուժ ունեք, դուրս եկեք դեմ առ դեմ խոսենք, մենք անզեն ենք, մենք ձեզ նման պաշարված չենք ոստիկաններով, վահաններով, չգիտեմ ինչերով, ձեզ ընտրել է ժողովուրդ, ես ինչի՞ց եք այդ ժողովրդից այդպես վախենում։ Հիմա այստեղ մենք կոչ ենք արել այսօր գալ, 10 ավտոբուս ոստիկան է միայն եկել, շնորհակալություն եմ հայտում ոստիկաններին, որ երբքան մեզ լսել են և եկել են, նրանք են այի զավակ, բայց մենք գիտենք ինչ են եկել, այսինքն ուզում եմ ասել, որ ոչ ոք ուշադրություն չի դարձնում, թե ազգային ժողովի ամբիոնից ով է այդպես հոխորտում, չգիտեմ, վիրավորում, գիտեք, ուրեմն պարպեք ձեր վիրավորանքի բառապաշարի ամբողջ պաշարը։ Ժողովուրդը մի լավ խոսք ունի, շունը հաչի կամ մի փչի, ինչ կամ ուզում եք վայրը հաչեք, մեր պայքարը չի դադարելու, թույլ չենք տալու ձեզ ժողովրդին տանել արյունահեղության։ Ես այսօր տարբեր եթերներով մանրակրկիտ կպատմեմ, դուք այդ օրը ինչ նպատակ ունեիք, ինչ կասկածելի բաներ կային, որ դուք այդ օրը ժողովրդին ուզում էիք այդ ցասումը ժողովրդին տանել դեպի արյունահեղության։ Մենք այն մարդիկ չենք, որ թույլ կտանք այստեղ էլ արյուն հեղվի։ Մենք համենայն դեպս, դե որ դուք այդպես ցասումը կառավարող մարդիկ եք և նպատակ ունեիք այդ ցասումը ճիշտ ուղղորդել և գիտեիք որ կողմ ուղղորդել, կայեք ուղղորդեիք, ձեզով հանգարեց։ Տիկին Տոնոյանը, վերջին ագրեսիայից հետո ադրբեջանական մինչ այս պահը չեն հրապարակվել զոհված ծառայողների անունները, 44-օրյա պատերազմի օրերին ևս նման դրվագների ականատես եղանք, ինչով եք պայմանավորում, ինչից է խուսափում պաշտպանության նախարարությունը, պաշտպանական գերատեսչությունը։ Դա ձեռագիր է, այս իշխանության ձեռագիրը, ժողովրդին անդադ խաբելով և թաքցնելով ճշմարտությունը, մանիպուլացնել և
Հապելցյան մեջ ուղորդել այն կողմ, որ կողմ ինք ուզում է։ Տեսեք, այդ օրը 50,000-ից ավել մարդ էր հավաքված։ Հարց, հանրային հեռուստատեսություն, որտեղ է իր։ Դու հանրային ես կոչվում։ Քեզ ֆինանսավորում է ժողովուրդը։ Ինչու այդ օրը այդ 50,000 մարդը հիմա պիտի հանրայինին մեկ հարց տա։ Ես քեզ վճարում եմ ինչի համար։ Ինչու այդ օր հետ 50,000 մարդուն ոչ մի օպերատոր չկար նկարող։ Ինչու հանրայինը չի հեռարձակել այդ հավաքը։ Հանրայինը ինչու չի հաղորդում ովքեր են զոհված։ Այսօր որևէ ծնողը ինքնասպա եղավ, որտեղ չգիտեր իր երեխան սպանված է, թե չէ ինքը գիտեր սպանված է։ Ինչու զոհերի անունը մինչև հիմա չի հրապարակում, ինչի չու հրապարակում, ինչքան կորուստուն ենք, մենակ իրենց փչան Թոդորոսն է ամեն օր ստել լսում է ժողովրդի գլխին։ Ես դիմում եմ իմ հանրայինի գործընկերներին։ Մի շաբաթով հեռացեք ձեր տները, Հայաց պետը որ փակեցին, այսօր իրենց եթերից ելեմ, այսօր ինձ հյուր են հրավիրել, նույն բառերն եմ ասելու։ Բայց գնալու եմ ընդամենը, ոչ թե որ ես Պետրոսին միշտ մերժել եմ, գնալու եմ նրա համար միայն, որ իրենց հնարավորությունները օգտագործեմ, իրական դա մեր հնարավորություններն է, հանրությունը մենք ենք։ Բայց ես հիմա կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, որոնք աշխատում են այդ հեռուստաալիքներում, որոնք իշխում է այսօր իշխանությունը, կամ մյուսները, չգիտեմ, մի շաբաթ մի աշխատեք, որ Հայաց պետը փակեցին, ես չապրեցի։ Ժողովուրդ ջան, ո՞նց եք, ո՞նց եք ծառայում այդ ջիվաղին, այդ մամոնային, ո՞նց եք ծառայում։ Ախր ո՞նց կարելի է, դուք ես համոզված եմ միջանցներում, ինձ եք հանդիպում, խոսում եք, որ բոլորը սպասում եք, ախր այդ երկնքից չի ընկնելու այդ փրկությունը, մենք բոլորս մեր տեղերում պիտի պայքարենք, այո, պիտի պայքարենք նաև գործադուլով, այո, պիտի պայքարենք մեկ ամիս սոված մնալով, մենք մեր տղաներից լավն ենք, այսօր դիրքերում տղաները ո՞նց են ապրում, կռվի մեջ, դուր է գալիս իրենց, այդ պայքարը, իհարկե ոչ, մենք էլ պայքարը պիտի բռնենք, եւ բնականաբար ձեր հարցի պատասխանը, խաբելու են մեզ մինչև վերջ, մեզ փորձելու են օգտագործել, ինչպես արդեն քանի տարի օգտագործում են, մենք էլ պայքարելու ենք այնքան, մինչև ի վերջո հաղթանակը տուն ենք բերելու, այլ կերպ չի կարող լինել։ Մեկ հարց եւս, Տիկին Տոնոյան, դուք նշել եք, որ այդ ցասումը այսպես կանգնեցրեց հերթական ագրեսիան, պատերազմը Հայաստանի սահմաններին, սակայն 3 ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապ նիստում ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը նշել է, որ վստահելի տեղեկությունների համաձայն Ադրբեջանը ծրագրում է եւս մեկ ռազմական հարձակում, ընդլայնելով ագրեսիայի աշխարհագրությունը։ Այս արդիպ ինչ դիտարկումներ ունեք այս հարցի վրա։ Հասկացում ենք, ինչ է, չգիտենք, որ հաջորդ հարձակումը լինելու է։ Մեզ դրա համար ՄԱԿ-ի խորհուրդները պետք չեն, մեզ դրա համար ՄԱԿ-ի օգնությունն է պետք, իրական հողի վրա օգնությունը։